Ես շատ եմ ուզում սովորել սկեյթ քշել։ Սկեյթը գցում ես առջևդ և ընթացքի ժամանակ ցատկում վրան։ Խնդրեմ։ Պարզ է, գցում եմ սկեյթը առջևս և ընթացքի ժամանակ ցատկում վրան։ Քշելու ինչ անսովոր ոչ։ Լավ, հիմա փորձիր ավելի խնամքով։ Եվ ստացվում է։ Շատ լավ է։ Բայց կարծում եմ, մեզ ավելի մեծ սկեյթ է պետք։ Սեղմիր դրանց վեր կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Դե լավ, ձեզ խելոք կպահեք։ Ես 3 օրից կգամ, իսկ մինչ այդ նորամորա քույրը կհոգա ձեր մասին։ Օ, ավտոբուսը։ Հիմա գնացքից չեմ ուշանա։ Վայ, սա ում ճամպրուկն է։ Հաստատ տատիկինն է, մոռացավ հետը վերցնել։ Այո, բարդ իրավիճակ է։ Բայց մի տխրեք, հիմա կկանչեմ տուրբոզավրներին ու մի բան կմտածենք։ Ու տատիկը ճամպրուկը մոռացավ, իսկ նրա բոլոր իրերն էստեղ են։ Մի օր ինձ հետ էլ նման բան պատահեց, մոռացա նախաճաշել ու… Տորը, պատմությունդ հետո կպատմես լավ, հիմա ժամանակ չկա։ Կարելի է շրջանցել գնացքը և հաջորդ կանգառում վերադարձնել ճամպրուկը։ Բայց դրա համար պետք է գետի մյուս կողմն անցնել։ Ես գիտեմ, թե ինչ է պետք։ Տուրբոզավրեր դեպի գետ։ Կկառուցենք ցատկահարթակ ու դոն կցատկի գետի վրայով։ Տոր հողի մեջ անցքեր փորիր։ Անկին շինանյութերը կբերի։ Տրակն էլ կսարքի ցատկահարթակը։ Տուրբոզավրեր, առաջ։ Կատյա, Պետյա, նստեք, կապեք ամրագոտիներն ու բռնվեք։ Ճամպրուկը հասցնենք տատիկին։ Սիրուն թռիչքեր։ Սպասեք, ես էլ եմ գալիս։ Շուտ վերադարձեք։ Ահա, երևում է այսօր չես մոռացել նախաճաշել։ Կամաց քշիր, դո շունչս կտրվեց։ Արագացրու զեր, ուշանում ենք։ Ոյ, գուցե տատիկին է ճամպրուկը պետք էլ չի։ Զեր, եթե հոգնել ես, նստիր տանիքին։ Հետո
Երկար եք հանգստանալու, տատիկը հիմա իր ճամպրուկն է փնտրում։ Պինդ բռնվիր։ Գնում ենք կարճ ճանապարհով, թե չէ չենք հասնի։ Կարճ ճանապարհը ո՞րն է։ Հիմա կտեսնես։ Վերջ դուզեր, արդեն հասանք։ Բայց ով էր գոռում։ Ես հո երեխա չեմ։ Համարյա տեղում ենք։ Մնում է միայն սարն անցնենք։ Ինչու ենք ժամանակ կորցնում, եկեք թունելով գնանք։ Տունել մտնել չի կարելի, շատ վտանգավոր է։ Բա, ես էլ վախեցա։ Ոչ մի վտանգավոր բան էլ չկա։ Ասում էի, չէ, վախենալու բան չկա։ Էս ինչ լույս է։ Գնացքը։ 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 Չէ, ավելի լավ է սարով գնանք։ Պետյա, Կատյա, ճամպրուկս, բայց ոնց այսքան շուտ հասակ։ Սա անօթաչու տաքսի է։ Շատ արագ է շարժվում, առանց նրա չէինք հասցնի։ Շնորհակալ եմ ճամպրուկի համար, չգիտեմ էլ թե առանց ձեզ ինչ էի անելու։ Հաջողություն։ Դե ինչ, գնանք տուն։ Խնդրում եմ, միայն ոչ կարճ ճանապարհով։ Ուզում ես նոր սերիալներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Էս ինչ է։ Կատյան հաղորդագրություն է ուղարկել։ Բաց արա։ Էս ինչ դեմքեր են։ Լեզուն ինչու է դուրս ցցված Պետյա։ Դա դրանք սմայլիկներ են, բառերի փոխարեն։ Տես, Կատյան գրել է, որ լավ տրամադրություն ունի։ Համ էլ քեզ լեզու է ցույց տալիս։ Պատասխանենք։ Անպայման։ Տեսնենք, ուր են այդ սմայլիկները։ Ահա։ Տատիկ, ինչու ես ինձ լեզու ցույց տալիս։ Բա դու։ Նա առաջինը սկսեց։ Սրանից հետո ոչ կգրեմ, ոչ էլ կզանգեմ, սմայլիկներ կուղարկեմ։ Հա, իդեպ, ժամանակն է, որ ճանապարհային ծառայությունները սա հավաքեն։ Ուրեմն ծորակը նորոգել, սաներկել, ծառերը ջրել։ Տեսնեք ոնց են աշխատում ձեր սմայլիկները։ Շոկ է, գնանք լճի մոտ։ Տուրբոզավրեր, առաջ։ Արի շրջանցեք։ Սպասեք, կանգնեք բոլորդ։ Էս ինչ է։ Քարերի վրա ինչ-որ նկարներ են։ Երեք էստեղ ոչինչ չկար։ Գուցե նամակ է։ Նամակում էլ գրված է, որ պետք է փորել ու քարերը փոսը գցել։ Ինչ կա որ։ Գուցե ինչ-որ մեկն ուզում է ասել, որ այս քարերը ճանապարհից հանենք։ Էդ ինչ-որ մեկնով է։ Սա էլ ստորագրությունը, կոտրված մարզաքար։ Երևի ինչ-որ հսկա է։ Կարծում է, որ մեզ մոտ չի ստացվի։ Իսկ մեզ մոտ կստացվի, կստացվի։ Իջեցրու, բարձրացրու։ Հիմա սրանք պետք է մի տեղ հավաքել։ Եկեք տանենք լճի մոտ։ Ես քարերի վրայից ջուրը կցատկեմ, այսպես։ Ես էլ։
խորհրդավոր նկարներ։ Բահով մարդուկ, հորենք։ Իսկ սա ինչ է։ Ցախավել։ Այն կողմ։ Տեսեք, հիմա ես այգեպ անեմ։ Սպասիր, արմատները պիտի հողի մեջ լինեն։ Պատրաստ է։ Վերջ։ Իսկ ով է ջրելու։ Այ էսպես։ Բոլոր խնդիրները լուծեցինք։ Լավ էլ օգտակար նշաններ էին։ Վայ, տատիկը նկար ուղարկեց։ Սա ինչ է նշանակում։ Նշանակում է հողամասը մոլախոտից մաքրել։ Ստորագրությունն էլ 2 բալի հատիկ։ Սպասեք, կոտրված մարզակար, բալի հատիկներ, գուցե սա… Ակնոց է։ Ահա թե ում նշաններն են։ Մեզ համար չէին նախատեսված։ Մենք ուրիշի աշխատանքն ենք արել։ Տատիկ։ Վա, էս ինչ է։ Կինոյում եք։ Էս ուր եք հասել։ Պետյա, Դինոզավրեր։ Հետաքրքիր է։ սեղմի իր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերի նոր սերաները։ Պետյա, իսկ քեզ ինչ են հանձնարարել։ Պետք է դինոզավրերի մասին զեկույց պատրաստեմ։ Դրանից էլ հեշտ բան։ Հա, իհարկե, բայց չգիտեմ ինչից սկսեմ։ Մի րոպե, մտածեցի։ Կարող ենք ժամանակակից աշխարհում դինոզավրերի հանդիպել։ Ճիշտ է։ Մենք հո գիտենք, որ կարող են։ Ես էլ հենց դա եմ ասում։ Կարող ես նրանց հեռախոսով նկարել։ Հայլուն միտք է։ Տեսնես սուր են կորել։ Սովորաբար մեկն ու մեկը միշտ էստեղ է լինում։ Նայիր։ Զեր։ Ողջույն։ Գործերը ոնց են, ինչ նոր բան կա։ Ոչ մի։ Իսկ ուր են բոլորը։ Գնաց են։ Մեզ մոտ քնի ժամ է։ Իսկ դու ինչու չես քնում։ Ես արդեն քունս առել եմ։ Պարզ է, բախտս չբերեց։ Ես դպրոցական նախագծի վրա եմ աշխատում ու ինձ օգնություն է պետք։ Իսկ ինչ օգնություն։ Ուզում եմ, որ դուք դինոզավրային հնարքներ անեք։ Ու ես ձեզ նկարեմ։ Այսինքն, մենք կինոաստղեր կլինենք։ Նման մի բան։ Շատ լավ, հիմա կկազմակերպենք։ Դիմավորեք մկանների ամենակարող արքա Պուլին։ Պայծառամի տրաքին։ Աննկարագրելի տորին ու անկին։ Զարմանահրաշ, օй։ Եվ այսպես, բոլորը պատրաստ են։ Այո, պատրաստ ենք։ Պետյա, իսկ իրականում մենք ինչ պիտի անենք։ Էնպիսի բան, որ ձեր նախնիներն են արել նախապատմական ժամանակներում։ Կռվել իրար հետ, ոռնալ, ծառեր տապալել։ Դե, դա այնքան վաղուց էր, մենք նման բաներ չգիտենք։ Չէ, իհարկե ոչ, մենք քաղաքակիր դինոզավրեր ենք։ Ճիշտ է։ Դե, մենք ոչ ասացինք, որ իսկապես կռվեք։ Կարող եք ուղակի ձևացնել։ Ձևացնել։ Դա զվարճալի կլինի։ Դե շուտ եկեք սկսենք։ Շատ լավ։ Ով է առաջինը։ Մենք, ես ու անկին։ Ուի։
նշմելու բան ստացվեց։ Դե ինչ, պատրաստ եք։ 1 Սկսենք։ Դե ինչ եղավ։ Մենք չենք կռվի։ Ճիշտ է, Զեր։ Կռիվը հիմար ու անհետաքրքիր բան է։ Իսկ ինչ եք ուզում անել։ Դե չգիտեմ։ Օրինակ գեղեցիկ ծաղկե փնջեր պատրաստել։ Ինչ։ Ձեր ասածն այնքան էլ հետաքրքիր չի լինի։ Մտածեցի։ Մենք կարող ենք ապարել։ Օ, հրաշալի է։ Ես շատ եմ սիրում ապարել։ Վաու։ Սա կլինի աշխարհի ամենալավ նախագիծը։ Դու դասարանում լավագույնը կլինես։ Այո, ձեր շնորհիվ։ Դու դեռ մեր ամենագլխավոր հնարկը չես տեսել։ Հապ, Ահա։ 1, 2, 3, 4, տուրբոզավրեր, առաջ։ Այո, ես աստղ կդառնամ։ Միլիոնավոր դիտումներ, Օսկար։ Մի շատ փոքրիկ խնդիր կա։ Տեսանյութը ոչ մեկին ցույց տալ չեք կարող։ Մեր մասին ոչ ոք չգիտի։ Վայ, դրա մասին չէինք մտածել։ Հիմա ինչ անենք։ Ես գիտեմ։ Պետյան կնկարի այն ամենն ինչ տեսել է ու նկարահանել։ Ձեր, դու հանճար ես։ Ես գիտեմ։ Հավանիր այս տեսանյութը եւ մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Տեսնես սա ում մեքենան է։ Երևի դինոզավրերն են սրանով խաղացել, հետո փչացել ու այստեղ է մնացել։ Օղ, Չէ, սրա նման ջարդ ու խուրտ եղած բանը դժվար էլ աշխատի։ Դե կանգնիր ու քո դինոզավրերին սպասիր, որ գան ու քեզնով խաղան։ Թե դու ինչ խաղալիք, այս սա է իսկական խաղալիքը։ Ոնց էլ անես այսքան արագ չես քշի։ Քեզ նման ժանգուտ բեռնատարից միլիոն անգամ լավն է։ Ես կործանված եմ, ինձ քիչ առաջ մարդ տեսավ։ Պիտի շատ գրքեր կարդաք, օգնեք տատիկին, հավաքեք սենյակը, լսեք ծնողներին։ Սոնատատիկ, գիտես նոր ինչ եմ տեսել, գիտես որ իմանաս կգժվես, խելքդ կթրցնես։ Ինչ։ Դինոզավր, մեծ, հսկա դինոզավր։ Ախր, էս ինչ եք անում։ Չէ, անհնար է։ Այդ հեքիաթները տատիկին կպատմես։ Իսկ ես շատ լավ գիտեմ, որ մեր անտառում մի հին բեռնատար է կանգնած։ Հին բեռնատար, իսկ դինոզավրեր չեն լինում։ Հենց այդ բեռնատարն է, մեկ էլ հոպ դարձավ դինոզավր։ Ահա, հետո էլ հաստատ թռչող փիղ դարձավ։ Փիղ չէ, դինոզավր։ Դե լուրջ եմ ասում, այ այսքան մեծ բեռնատար էր, մեկ էլ հոպ դարձավ դինոզավր։ Չի կարող պատահել։ Ախ, գիտնականները վաղուց գտած կլինեին։ Ախ, վերջ տուր։ Մեր անտառում անհնար է դինոզավր թաքցնել։ Էй, ինչ ես անում, հերիք է։ Գնացեք անտառ, մի լավ զբոսնեք, տեսեք ինչ լավ եղանակ է։ Ես էլ կհանգստանամ ձեզնից։ Հիմա ես քեզ ցույց կտամ, գնացինք։ Դե,
Ուր կորան քո փափլիկ դինոզավրիկները։ Հիմա, արագացրու։ Հա, բա ոնց։ Հեյ, դինոզավր, կուկու։ Դու խապլանի մեկն ես, Պետիա։ Մի բան ես հորինելու։ Հեչ էլ խապլան չեմ։ Համ բեռնատար կար, համ դինոզավր։ Երևի լրիվ ես խելքդ թրցրել։ Շատ հետաքրքիր էր, իսկ հիմա գնանք տուն։ Այ, նայի։ Բռնվիր Իպոլիտ։ Իպոլիտը կխեղդվի։ Ինչ անենք։ Ես լողալ չգիտեմ։ Ես էլ։ Ուռա, դինոզավրերը։ Լսեք հրամանս, բոլորն անցնեն փրկարարական աշխատանքների, հետախույզներ առաջ։ Ես դրա։ Ինչ։ Շատ խորն է։ Աբա ոնց։ Էլի ամեն ինչ ինքս պիտի անեմ։ Առանց ինձ ինչ էի անելու։ Դե հիմա արի ու այսքանը փորի։ Եղջ դժգոհիկ։ Ով է։ Դա բավարար չի, մեկ է, շատ խորն է։ Ոնց վախեցրիր մեզ։ Շնորհակալ եմ։ Իսկ դու ասում էիր, որ ես խապլան եմ։ Հիմա կարող եք պատմել։ Ուրեմն այսպես։ Սեղմիր գրանցվել կոճակն ու մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Գողացան, արևանգեցին, արագ, բրկեք։ Անկի, ոչինչ չհասկացա, ում փրկենք, ում են գողացել։ Տորին, նրան քաղաք տարան, պատմեմ, թե ոնց եղավ։ Այստեղը դուրս չի գալիս, մայրուղուն շատ մոտ ենք, բա որ մարդիկ մեզ տեսնեն։ Նայիր։ Բարև, ես Տորն եմ, իսկ դու ով ես, ոնց ես էստեղ հայտնվել։ Սա իսկական չի, ուղղակի ներկած արձանիկ է։ Ոյ։ Ուր է, չեմ տեսնում։ Ահա, գտանք։ Ամեն ինչ լավ կլիներ, եթե Տորն էլ հասցներ մեքենա դառնալ, բայց մարդիկ նրան հանկարծակի բերեցին ու նա ուղղակի տեղում քարացավ։ Ես լավ չհասկացա։ Իսկ արևանգումն ինչ կապ ունի։ Բանն այն է դո, որ նրան շփոթել են մյուս ոչ իսկական դինոզավրի հետ։ Քաղաքում նոր զբոսայգի է բացել ու այնտեղ տարբեր արձանիկներ են տեղադրում։ Փոխադրելիս մեկն ընկել էր բեռնատարից ու հիմա նրան Տորն է փոխարինելու։ Պարզ է, պետք է օգնենք նրան։ Գնանք այգի։ Տուրբոզավրեր առաջ։ Մենք գնանք հետախուզման, իսկ դուք մեզ այգու մոտ սպասեք։
Ախր շատ ուշացան։ Այնքան էլ նման չի իսկական դինոզավրի։ Հեչ նման չի։ Այնտեղ է։ Հա, դուք էլ եք բացմանը եկել։ Առանձնապես նայելու բան չկա։ Դինոզավրեր էին խոստացել, բայց ոչ մեկն էլ սարսափելի չէ, ոչ սա, ոչ էլ սրանք։ Մարդիկ են դինոզավրերի հագուստով, գնանք էստեղից։ Բերկեք, ինձ ամբողջ մարմինս բռնվել է, ճաշի ժամն էլ բաց թողեցի։ Շարժվել կարող ես։ Չէ, ինձ ցեմենտով են ամրացրել։ Անհնարին ոչինչ չկա, ես ծրագիր ունեմ։ Այգին ենտեղ է, իսկ մենք էստեղ։ Անկի, կարող ես թրակին բարձրացնել ու օդով տեղափոխել, որ նա տորին պատվանդանից հանի։ Իհարկե։ Որոշված է։ Հենց որ մտնի, մենք տորին կազատենք ու կփոխարինենք դինոզավրի արձանիկով։ Արձանը դեռ գտնել է, պետք է այստեղ բերել։ Ես տեղը գիտեմ, կարող եմ ձեզ ցույց տալ։ Անկի, ինչ է, դինոզավրի տեղն ես մոռացել։ Չեմ մոռացել, ուղղակի չեմ հիշում։ Կամաց, մարդ է գալիս։ Միշտ կասկածել եմ, որ այս անտառում ինչ-որ բան է կատարվում։ Իսկ հիմա համոզված եմ, այստեղ դինոզավրեր են ապրում։ Ինչ դինոզավր։ Սա ուղղակի արձանիկ է, Ստեփան Պետրովիչ։ Ասում ես արձանիկ, ես էլ կարծում էի։ Բուլ, դու Անկիի համար տեղ կհարթեցնես։ Հենց վերջացնես, Անկին թրակին այգի կտեղափոխի։ Թրակ, դու կազատես տորին, հետո Անկին նմանակին կտեղափոխի այգի, դու արձանը կտեղադրես պատվանդանի վրա ու Անկին ձեզ հերթով ետ կբերի։ Ահա, տուրբոզավրեր, առաջ։ Բայց այստեղ ինձ դուր է գալիս։ Ես դեռ կվերադառնամ։ Միայն թե առանց ինձ։ Առանց այդ էլ ամբողջ օրը ցուցանմուշի պես կանգնած եմ։ Շնորհակալ եմ ընկերներ, դուք ինձ փրկեցիք։ Ուզում ես նոր սերիալներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։